Կանոնական տեսանկյունից նորածին մանկանը կարելի է մկրտել 8 օրականում, իսկ մահվան սպառնալիքի դեպքում ավելի շուտ։ Բայց պետք է իմանալ, եթե մենք մանկանը մկրտում ենք 8 օրականում, ապա երեխայի մայրը չի կարող մասնակցել մկրտության արարողությանը, որովհետև ծննդաբերությունից հետո 40 օր նրա համար անմաքրության և օրգանիզմի կազդուրման և վերականգնման շրջան է։ Բնական է, որ բոլոր ծնողներն ցանկանում են մասնակցել իրենց երեխայի համար կարևոր այդ օրվան՝ Սուրբ Մկրտությանը։ Այդ դեպքում ինչ անել։ Երբեմն ընտանիքներում նաև խնդիրներ են առաջանում, նաև խնդիրներ հոգևորականի հետ։ Մեր հորդորն է, որպեսզի մի քիչ սպասեք և երեխային մկրտեք 45 կամ դրանից հետո։ Սուրբ Մկրտության խորհուրդ անհրաժեշտ պայման է Քրիստոսի եկեղեցուն անդամագրվելու և փրկվելու համար, որի մասին հստակ ասել է նաև մեր Տերը, իր աշակերտներին պատվիրելով մարդկանց մկրտել Սուրբ Երրորդության, Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Հիսուսի այս հորդորն ու պատգամն ուղղված են ամենքին, անկախ սեռից և տարիքից, սոցիալական դիրքից և ընտանեկան դրությունից, ովքեր ցանկանում են ազատվել մեղքից և մահից հավատալով Քրիստոսի բերած փրկագործությանը։ Հիշենք, թե առաքյալներն ինչպես էին մարդկանց մկրտում իրենց ընտանիքներով և տներով։ Իսկ տունը կամ ընտանիքը բնականաբար բաղկացած էր ոչ միայն մեծահասակներից, այլ նաև մանուկներից։ Ուստի արդեն իսկ առաքելական շրջանից եկեղեցին խրախուսել է մանկամկրտությունը, որպեսզի մանուկներն էլ զրկված չլինեն Սուրբ Մկրտության աստվածային շնորից, դառնան եկեղեցու անդամ և քրիստոնյա։ Հիսուս ինքը երկրային կյանքի ընթացքում շփվում էր մանուկների հետ և նրանց օրինակով բացատրում աստվածային ճշմարտությունները։ Մանուկներին էլ մոտեցնում էին նրան, որպեսզի նրանց դիպչի։ Երբ աշակերտներն այս տեսան, սաստեցին բերողներին, իսկ Հիսուս կանչելով մանուկներին իր մոտ ասաց. «Թույլ տվեք այդ մանուկներին, որ ինձ մոտ գան, և մի արգելեք նրանց, որովհետև այդպիսիներին է Աստծո արքայությունը. Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով որ Աստծո արքայությունը չընդունի ինչպես մի մանուկ, այնտեղ չի մտնի»։ Եկեղեցու կյանքում միշտ քննարկվել է մանկամկրտության պարագան։ Ուստի եկեղեցու վարդապետները, հայրապետներն ու մատենագիրներն իրենց գրվածներում անդրադառնում են մանկամկրտության կարևորությանը բերելով մի քանի փաստարկներ։ Մանուկն էլ ծնվում է ադամական մեղքով, իսկ այն ջնջվում է միայն մկրտությամբ։ Հին կտակարանում մկրտության նախապատկերը թլպատությունն է։ Ինչպես որ 8 օրականում թլպատում էին մանկան, այնպես էլ նոր կտակարանում 8 օրականում թույլատրվում է մկրտությունը։ Մանուկն էլ ծնվում է կատարյալ, Աստծո պատկերով և նմանությամբ և կարիք ունի փրկության։ Մանուկը իր բնությամբ տկար է և վաղահաս մահվան վտանգը միշտ էլ կա, ուստի եկեղեցին չի զրկում մանուկներին Քրիստոսի բերած փրկագործությունից, հորդորելով ծնողներին, որպեսզի նրանք իրենց զավակներին մկրտեն մանուկ հասակում, որպեսզի նրանք մեծանան եկեղեցու ծոցում և վայելեն աստվածային շնորհները։ Մկրտության խորհրդով նաև թե մանուկը, թե չափահասը նաև պաշտպանված են զգում իրենց սատանայի որոգայթներից։ Ճիշտ է, մանուկը չունի համապատասխան գիտելիքներ և գիտակցություն հասկանալու համար եկեղեցու խորհուրդները, բայց նրան էլ անհրաժեշտ է Աստծո շնորը, Քրիստոսով փրկագնված լինելն ու Տիրոջ օրհնության ներքո ապրելը։ Ի վերջո, եկեղեցին պարզապես մարդկանց հավաքականություն չէ, այլ կենդանի հաղորդակցություն և հարաբերություն Աստծո հետ։ Միթե երեխան կարիք չունի այս ամենի, ինչու ենք նրան զրկում Տիրոջ հետ մտերմությունից և քրիստոնեական կյանքի բարիքները վայելելուց։ Հենց այս նկատառումը եկեղեցին սահմանել է կնքահայրությունը, քանզի կնքահայրը հենց այն անձն է, ով Սուրբ Մկրտության արարողության ժամանակ մկրտվողի հավատքի երաշխավորն է, ինչպես նաև հոգևոր կյանքում նրան առաջնորդողն ու խրատողը։ Երբեմն ասում են, որ արդյոք մանկամկրտությունը դեմ չէ մարդու ազատ կամքին։ Ընդհանրապես ծնողները ծնում, սնում, դաստիարակում, խնամում, հակցնում են իրենց զավակներին, ինչպես նաև հոգ են տանում նրանց հոգեմտավոր աճի համար։ Բնականաբար երեխան այդ ամենը չի հասկանում, բայց ծնողներն իրենց իմաստությամբ և կենսափորձով անում են այն ամենը, ինչ իսկապես օգուտ է իրենց զավակի համար։ Օրինակ, զանազան տարիքներում կատարում են բժշկական պատվաստումներ։ Բնական է, որ երեխան այդ ամենը չի հասկանում, բայց գոնե ծնողները քաջ գիտակցում են և հասկանալով այդ ամենը ժամանակին նաև կատարում են պատվաստումները, որպեսզի իրենց երեխաները առողջ մեծանան։ Հետևաբար մկրտությունն էլ նմանատիպ մի պատվաստում է չարից պաշտպանվելու և եկեղեցուն անդամագրվելու համար։